Ինչպես բազմիցս նշեցինք, այսօր հոկտեմբերի 4-ին ողջ Վրաստանում իրականացվում են տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները։ Մեր լրատվականը Հեշտիայի թիվ 21 ընտրատարածքով էր, որտեղ քվեարկության էր եկել Նինոծմինդայի Սակրեբուլոյի նախագահ Վահան Արոյանը։ Ողջունում եմ, ասեմ, որ այսօր ամբողջ Վրաստանում ընթանում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները։ Այսօր ես իմ քաղաքացիական պարտքն եմ կատարում Նինոծմինդայի մունիցիպալիտետի Հեշտիայի 21-րդ ընտրատարածքում, ընտրատարածքում կատարեցի իմ պարտականությունը, ընտրել եմ իշխող Վրացական երազանք Դեմոկրատական Վրաստան կուսակցությանը, որի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրության մունիցիպալ ավագանու համամասնական ցուցակով հանդիսանում եմ համար առաջի թեկնածուն եւ ասեմ, որ բնակիչների կողմից ակտիվությունը մաքսիմալ է, տեսնում ենք սիրով, գնահատելով ընտրում են, գալիս են ընտրության մասնակցում են, ընտրության արդյունքները մինչ ժամը 9-ի դրությամբ կունենանք եւ տեսնենք, հուսով ենք ամեն ինչ լավ է ավարտվելու։ Ասեմ, որ ցանկանում եմ բոլոր թեկնածուներին հաջողություններ, թող դեմոկրատիվ ընտրություններ անցկանան ամբողջ Վրաստանում եւ հաղթի հզորագույնը։ Ինչպես բոլոր ընտրատեղամասերում, այնպես էլ այստեղ ընտրություններն անցան խաղաղ պայմաններում։ Ինչպես իր խոսքում նշեց վերոնշյալ ընտրատեղամասի նախագահ Գուրգեն Արոյանը, ժամը 14:00-ի սահմանում ընտրել է գյուղի բնակչության 50%-ից ավելին։ Այսօր ընթանում է ընտրություն մեր Հեշտիայի համար 21 ընտրատեղամասում, նորմալ, ուրեմն առավոտյան ժամը 6:45-ին տեղամասը բացվել է, բոլոր աշխատակազմով աշխատանքի ենք անցել, աշխատակազմը համալրված է բանիմաց աշխատողներով, որոնք տիրապետում են տեխնիկային լրիվությամբ, աշխատում են բարձր մակարդակով, ժողովրդի այցը բավարար է, արդեն մոտավորապես 50%-ով էլ ավելի այցելել են ընտրության, քվեարկության, ամեն ինչ ընթանում է լավ։ Մեր կազմը համալրված է շատ բարձր որակավորված աշխատողներով։ Բնակիչների հոսքը շարունակվելու է մինչև երեկոյան ժամը 20:00-ն։ Ցանկանանք խաղաղ օր ու հաջողություն բոլորին։